ընտրել։ Այո։ Իսկ ինչու ընտրել։ Ավելի հարցը երևի ավելի կոնկրետ կլիներ, ինչու ընտրել։ Ավելի հեշտ կլիներ։ Ավելի հեշտ կլիներ, ինչու ընտրել։ Եթե ամեն ինչ պռավալի ձախորդության ա գնացել, ոչ մի թունելի հետևում ոնց որ լույս չի երևում, եւ այլ, եւ այլն էլ։ Ինձ թվում է մանրամասնել չարժի։ Անհատ վերցնենք ըստ բնագավառների, դա կլինի պաշտպանության բնագավառը, գյուղատնտեսության, ուսումնական եւ այլ, որ բնագավառը վերցնենք, ձախորդությունը մենակ։ Մի հատ առաջընթաց, դեպի լավը միտում չենք տեսել։ Հանուն ինչի պիտի ընտրենք։ Ասում է դպրոցներ է կառուցեմ, բայց տեսնում ենք, որ սահմանամերձ հենց Տավուշի, Շիրակի մարզերում փակվում են տասնյակ դպրոցներ։ Միանշանակ եւ փակվում են, եւ փակվելու են, որովհետեւ սահմանամերձի անվան տակ առաջներում էլ է եղել։ Օրինակ, Բարեկամավանում 5-6 աշակերտ է եղել, բայց գործել է։ Մշտական անընդմեջ գործել է։ Երևի ուսուցիչների քանակը ավելի մեծ էր, քան աշակերտների, բայց գործում էր, որովհետև պետք է։ Ազգին պետք էր սահմանները ամրապնդելու համար, պետք էր այդ բնակավայրերում։ Իսկ հիմա ամենահեշտ գործն է միացնել, գլոբալիզացնել եւ անունը դնեն, չգիտեմ ինչ, մի տեղ էլ երկու դպրոց իրար կողքի սարքվի, հանուն դրա, հանուն սարքելու, դա չեմ կարող իմանամ հատկատները, թե ինչ է, թե ոնց է, ինչից ելնելով է կատարվում դա, բայց համենայն դեպս ոչ բարի միտումներով, նպատակներով ինձ թվում է։ Իսկ ինչու ընտրել Ռոբերտ Քոչարյանին եւ ընդհանրապես ընդդիմությանը, ինչ եք տեսնում։ Որովհետեւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ մենք այդքան շատ ջահել չենք, էլ տեսել ենք ամեն ինչը վերցրած պաշտպանական բնագավառում, ընդհուպ մինչև ամեն ինչը միանգամից բարձրացել է կյանքի մակարդակը 90-ականների հետ կեսերից հետո, անվտանգության ամենակարևորը անվտանգության բնագավառում խնդիր չենք ունեցել։ Այդ ամեն ինչն էլ այդպես գնացել է, ամեն ինչ իր հունով, այսինքն չի եղել մի ճյուղ, մի այդպես բան, որ պռավալ տված լինենք, մանավանդ նորից եմ ասում, այդ բնագավառում ամենակարևորը ի՞նչն է այսօր, պաշտպանությունն է, ժողովուրդը հենց մի կեղծ խաղաղության անվան տակ այդպես բան է անում, որ թեկուզ մի քիչ քիչ լինի, մի քիչ թոշակները չլինի, մի քիչ լինի, հանուն խաղաղության, որը կասկածելի է դեռ, ելնելու է, ոնց է ելնելու, իսկ նա համոզված ենք, իր հայրենասիրությունը, իր վճռականությունը, իր պահվածքը, դա էլ ղեկավարի հետ համահունչ պետք է գնա, չէ՞, մեր այդտեղ արժանի դրվածքն է։ Շնորհակալություն։